խոսքը տրվում է ես քնդրեի, որ մի փոքր ուշադիր ընդունեք այս մեր բանախոսին, մեր ապրիլյան պատերազմում հերոսաբար զոհված Անդրանիկ Զորաբյանի հորը, Ատոն Զորաբյանին, մարդ, որը այսօր իր որդու, զոհված որդու գործն է շարունակում։ Բարև ձեզ, հարգելի այրենակիցներ, ողջունում եմ բոլորիդ, ես շատ երկար չեմ խոսի, ձեր հետ կկիսվեմ ինձ հուզող մի քանի հարցի շուրջ։ Առաջինը, մենք թուրքին զիջելու ոչինչ չունենք, մենք պահել ենք ու պահելու ենք մեր երկիրը։ Մեր ազատագրված հայրենիքի ամեն միտիս հողը, որը ներծծված է մեր եղբայրների, մեր քույրերի, մեր զավակների արյամբ, երբեք ու երբեք չի կարող սակարկման ու զիջման առարկա լինել։ Այդ հարցը մեր համար մեկընդմիշտ ու վերջնական լուծված է։ Այդ հարցը լուծել են հայ ազատամարտիկը, հայ ֆիդային, հայ զինվորը, կամավորականը, լուծել են իրենց կյանքի գնով։ Եվ այսօր դրանք մեր համար սրբազան տարածքներ են, սրբազան հայրենիք, իսկ մարդիկ իրենց սրբությունները երբեք չեն զիջում։ Մենք այսօր ուժեղ ենք, մեր բանակը հզոր է, մեր հայրենիքը ամուր է։ Եվ սա է թուրքին խաղաղություն պարտադրելու մեր բանաձևը։ Երկրորդը, մեր ազգային նպատակներին հասնելու համար, ինձ համար կոնկրետ կա երկու շատ կարևոր ուղի, երկու կարևոր ճանապար։ Առաջինը, դա սահմանին կանգնած մեր զինվորի անվտանգությունն է, մեր բանակի շարունակական հզորացումն ու զարգացումը։ Սահմանին կանգնած մեր զինվորը միշտ պետք է զգա, որ իր թիկունքը ամուր է, պիտի զգա իր թիկունքի ամրությունը։ Ու ես գտնում եմ, որ յուրաքանչյուր հայ, մեզնից յուրաքանչյուրը, ով հնարավորություն ունի, գոնե մեկ անգամ պիտի անցնի սահմանով, պիտի լինի զինվորի կողքին, զինվորին պիտի տա իր ջերմությունն ու աջակցությունը։ Ու այդ դեպքում ես ձեզ հավատացնում եմ, զինվորը, մեր տղաները պատրաստ կլինեն մեզ, մեր բոլորիս, մեր հայրենիքին տալու իրենց սերն ու ուժը։ Եվ մյուս շատ կարևոր իմ համար, դա մեր ազատագրված հայրենիքի վերահայացումն ու վերաբնակեցումն է։ Եթե երբևիցե անցել եք մեր ազատագրված հայրենիքի այդ շրջաններով, քարվաճառով, քաշաթաղով, որոտանով, կովսականով, ջրականով և մեր մյուս բոլոր շրջաններով, հաստատ տեսել ու համոզված եք, որ մեր հայրենիքի այդ շրջաններում ապրող մեր հայրենակիցների համար դրանք լոկ տարածքներ կամ հողեր չեն, դրանք իրենց համար այլևս սրբազան հայրենիք են։ Այդ տարածքներում, մեր հայրենիքի այդ հատվածներում այսօր սերունդ է մեծանում, այդ սերունդը այսօր բանակ է զորակոչվում,
Եվ այդ ցերունդը պատրաստ է այսօր զենքը ձեռքին պաշտպանելու Արցախյան ազատամարտի տարիներին, իրենց պապերի, հետագա բոլոր տարիներին եւ ապրիլյան պատերազմի օրերին իրենց զոհված եղբայրների պահած հայրենիքը, իրենց տունը, իրենց օջախը, իրենց ընտանիքը։ Եվ վերջում ապրիլյան պատերազմի օրերին մեր 18-20 տարեկան տղաները, մեր զավակները, իրենց հրամանատարները հավատարի մեղան միմյանց, հավատարի մեղան այն միտի զոհին, որ կոչված էին պաշտպանելու, և պաշտպանեցին իրենց կյանքով, իրենց արյան գնով, և նրանք դա արեցին գիտակցաբար, գիտակցաբար ընտրեցին այն ճանապարհը, հայրենիքը պահելու այն ուղին, որը իրենց տարավ դեպի երկինք, ժամեր շարունակ կռիվ տալով իրենց դիրքին, իրենց վստահված հենակետի համար։ Սա գիտակցված ընտրություն էր, և այստեղ տարիքը կապ չունի։ Եվ այսօր, երբ ես երբեմն մտովի, երբեմն բարձրաձայն, երբ խոսում եմ իմ տղայի հետ, ես անգամ փորձ չեմ անում իրեն նախատելու, նախատինքի որևէ խոսք ասելու, անգամ փորձ չեմ անում։ Ես իրեն մի բան եմ ասում, ասում եմ, տղաս, ես ընդունում եմ քո ընտրությունը, ես հարգում եմ քո ընտրությունը, ես խոնարհվում եմ քո ու քո ընկերների, մարտական ու զինակից ընկերների կատարած ընտրության առաջ, ու որպես ծնող, որպես հայր, ես քեզ խոստանում եմ, մինչև իմ ապրելի քորերի վերջը ես տեր եմ կանգնելու քո ընտրությանը։ Շնորհակալ եմ։ Բրավո։